Bazı hakan sen bir ara köyler çıkan çözünür müsün? Bazı hakan yani biz ara ciye tadın gibi işkan üstüne koyarsın. Bunun diye ta istes bir ara çıkan demokrasiye, dediğim itaatçiye, peki ağzında dersen parası öyle kalkmaz. Hiçbirisi kimsenin iki işgali ara çıkan anladın. Hep aşkların hangama kıvırtaya kutsak peşin ha. Ayrıca Avrupa'da da ortakta kutsak peşin ha. Ben tamamen. Gevala istes laf gördük indik yapıp et gorsunun içpesi koktar gorsunu, Rusafoni espetatıdan gorsunun içpesi koktar gorsunu Dik, մենք նորից ասում իշխանության համար պայքար, մենք մեզ չենք պատկերացնում, մենք մեզ չենք պատկերացնում հաջորդ իշխանություն։ Այսօր հավատացեք, մեր կուսակցության շարքերում, գրասենյակներում չի քննարկվում իշխանության գալու խնդիրը որպես կարևոր խնդիր։ Ահա։ Ես կարող եմ ասել, թե հաջորդ իշխանությունները ինչ պետք է անեն ըստ մեզ։ Հաջորդ իշխանությունները պետք է նախ առաջին խնդիրը հագուցան կոնսոլիդացիայի հարցը լուծեն։ Ամենակարևորը ներսում։ Վերացնեն բոլոր տիպի բաժանարար գծերը, մարդկանց մեջ բերեն համերաշխություն, փոխադարձ հարգանք։ Դա մեկ ամսվա խնդիր է։ Մեկ ամսում դա հնարավոր է իրականացնել։ Երկրորդը, ամբողջությամբ վերանայել մեր արտաքին քաղաքականության մեջ տեղի ունեցած բոլոր տիպի ձախողումները։ Այսօր նույնիսկ մեր ռազմավարական դաշնակիցը մեզ չի վստահում, սրանց ավելի չի վստահում, պայմանագրեր, անվտանգային խնդիրներ, այսինքն 95-97 թվականների հայ-ռուսական պայմանագրերը մի շարք կետերով պետք է վերանայել, շատ արագ մշակել ազգային անվտանգության ռազմավարություն, որը այսօր ոչ մի հարցի չի պատասխանում, փոխված ամբողջությամբ նոր իրավիճակ։ Արևմուտք, արևելք, հարաբերակցության մեջ գտնել բոլոր այն կետերը, որոնք որ Հայաստանի Հանրապետության անվտանգային եւ կենսական, եւ ասում եմ կենսական շահեր, դրանք են ամենաառաջնային շահերն են, որոնք որ անփոխարինելի են, որոնց շուրջ, ասած կոպիտ ասեմ, արևտուրանել արգելված է, դրանցից որ մեկն էլ զիջես, հասարակությանը վտանգի տակ ես դնում, դրանք կենսական շահեր։ Մնացած այլ շահեր կարող են լավ, ասենք մի 3 տարի ուշ լինի, մի 4 տարի ուշ լինի, դա փոխարինես այլ խնդիրներով, բայց կենսական շահերի շուրջ առևտուրանել կամ բանակցել չի կարելի, դա պետք է բանակցել միայն եւ միայն պահելու եւ զարգացնելու շուրջ։ Հետեւաբար եւ Միացյալ Նահանգների հետ, եւ Ֆրանսիայի հետ, եւ Եվրոմիության շատ այլ երկրների հետ, եւ մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետության հետ, եւ Չինաստանի Ժողովրդական Հանրապետության հետ, այսինքն մենք ունեցել ենք հսկայական օրակարգ, որը սրանք եկել ամբողջությամբ քանդել են, ավիրել են, հակասությունների մեջ են դրել, ուղություններով ուղղակի ստիպել են, որ մեզանից երես թեքեն մեր հիմնական պարտնյորները, գործընկերները, բարեկամ երկրները, արտաքին քաղաքականության մեջ։ Ներսում իհարկե շատ կարևոր է, որ հայ-ռուսական ռազմական համագործակցությունը բոլորովին այլ տեսք ստանա, եւ շատ արագ մենք կարողանանք ոտքի կանացնել եւ բարոյապես, եւ ֆիզիկապես, եւ զինվածության սպառազինության առումով ոտքի կանացնել մեր զինված ուժերը, առանց բանակի քննարկել Հայաստանի Հանրապետության հեռահար ապագան ուղղակի անիմաստ, որովհետև ոչ թուրքը, ոչ ադրբեջանցի, ուզում եք 10 հատ խաղաղության համաձայնագիր ստորագրեք, դրանով նրանց հետ խաղաղությունը ոչ սկսվելու է, ոչ էլ ավարտվելու, անընդհատ լարվածությունը միշտ լինելու, նույն սովետական միության ժամանակ ով վստահել ադրբեջանցուն, հա հետները շփվել են, կարող առևտուր են արել, գուցե նաև եղել են բարեկամություն անողների օրինակներ, բայց մեծ հաշվով վստահություն որպես այդպեսին ուղղակի չի եղել, որովհետև ձեռագիրը նույնն է եղել, ինչի սովետական միության տարիներին ադրբեջանցները պակաս հողեր են յուրացրել, հայկական հողեր Հայաստանի Հանրապետությունից, այ ժողովրդից, անհնարին ոչինչ չկա։ Առաջիկայում նաև դեկտեմբերի 18-ին մեր կուսակցության հերթական համագումարի ժամանակ հնչեր նաև, ես հակիրջ փորձի նկարագրեմ, կհրչեր նաև ծրագրային ելույթներ, թե կոնկրետ ասենք մեր կուսակցությունը ինչպես է պատկերացնում բոլոր խնդիրների վերաբերյալ
արկա լուծումները։